Այժմ ներկայացնենք Մարիամ և Երանուհի Ասլամազյանների պատկերասրահը։ Շենքը, որը գտնվում է Գյումրիի երբեմնի ամենագեղեցիկ փողոցներից մեկում, Աբովյան փողոցում, իր ճարտարապետական լուծումներով մշակութային արժեք ներկայացնող կառույց է։ Նկարչուհի քույրերն ապրել են Գյումրիում, սակայն ոչ այս տանը։ 1987 թվականի նոյեմբերի 7-ին քաղաքային իշխանություններն այն հատկացրել են Մարիամ և Երանուհի Ասլամազյանների ստեղծագործությունների պատկերասրահ ստեղծելու նպատակով։ 88-ի երկրաշարժի ժամանակ շենքը բնակեցվել է անոթևաններով, սակայն 2004 թվականին Լինսի հիմնադրամի միջոցներով այն վերականգնվել և վերանորոգվել է, և կրկին այստեղ տիրոջ իրավունքով հայտնվել են նկարչուհի քույրերի աշխատանքները։ Առաջին հարկում, որը բաղկացած է 4 սրահներից, հիմնականում ներկայացվում են Երանուհի Ասլամազյանի գործերը, իսկ երկրորդ հարկի 6 ցուցասրահներում Մարիամ Ասլամազյանի ստեղծագործություններն են։ Ընդհանուր առմամբ պատկերասրահում կան նկարչուհիների մոտ 620 գրաֆիկական, գեղանկարչական և խեցեգործական աշխատանքներ։ Հատկանշական է, որ թանգարանի բացման ժամանակ քույրերն անձամբ են ձևավորել ցուցադրումը։ Պատկերասրահում աշխատանքները ներկայացված են ըստ թեմաների, ներս մտնելիս անմիջապես հայտնվում են գույների հրաշագործ աշխարհում։ Մարիամ և Երանուհի Ասլամազյանները բազմազավակ ընտանիքի երկու քույրեր են, նրանց հայրը ջրաղացներ է կառուցել, եղել է Ավետիք Իսահակյանի դասընկերը։ Երբ որ Ավետիք Իսահակյանը վերադառնում է Ֆրանսիայից, ընտանիքը Մարիամ Ասլամազյանի հրավիրում է Իսահակյանին ճաշկերույթի, և երբ խմում են Իսահակյանի կենացը, հայրը ասում է. «Է, Ավոջան, այն ժամանակ, որ դու թաքնվում էիր թփուտներում ծառերի տակ ու սիրահետում էիր ուրիշի կանանց ու աղջիկներին, մենք ջրաղացներ էինք պատրաստում, բայց ինչ ստացվեց, թուրքերն եկան, ավիրեցին մեր ստեղծածը, իսկ քո երգն ու խոսքը մնաց ժողովրդի սրտում»։ Հետագայում Ասլամազյան քույրերն էլ ստեղծելու էին արժեքներ, որոնք նույնպես մնալու էին ժողովրդի սրտում։ Երկու քույրերն էլ խորհրդային միության ժամանակը շրջանում շրջագայել են աշխարհի գրեթե բոլոր երկրներով։ Սրահներում կարելի է տեսնել ամբողջ աշխարհի գույներն ու մշակույթը։ Այս բնօրինակները ներկայացնում են ռուսական, հնդկական, իսպանական, իտալական, ֆրանսիական, չինական ու ճապոնական ու աֆրիկյան մոտիվներ։ Նրա գույները վառ են, պատկերներն արտահայտիչ։ Իր կրթությունը Մարիամ Ասլամազյանը սկսել է Լենինականում և ավարտել Լենինգրադում։ Նկարչուհին վաղ է գտել իր սեփական գեղանկարչական լեզուն։ Մարիամ Ասլամազյանի գործերը բազմաժանր են, բայց մեկ ոճական ընդհանրություն ունեն. 1930-ականների վերջերի և 1940-ականների սկզբերի պեյզաժներում մենք տեսնում ենք այն Հայաստանը, որը մանկուց շրջապատել է նկարչուհուն։ Երկու քույրերն էլ ունեն նույնատիպ ինքնադիմանկարներ, որոնք կոչվում են 3 տարբեր հասակ։ Սա Երանուհի Ասլամազյանի ինքնադիմանկարն է, այս մեկը Մարիամ Ասլամազյանինը։ Շատ բնորոշ է իրեն որպես կայացած նկարչուհի անցած հենց այդ էտապները։ Տեսնում ենք, այս փշեպսակը շատ մեծ խորհուրդ ունի։ Ինքը 12 տարեկանում վարակվում է մալարիա հիվանդությամբ, կանված է մնում մանգողնում, և իր փոքր քույրը, որ իրենից 3 տարի փոքր էր, այդ ընթացքում հասնում է իրեն, և լավանալուց հետո իրենք և որպես քույրեր, և որպես ընկերուներ, և նկարչուհիներ ամբողջ այդ ուղին անցնում են միասին։ Կրում էր և ինքը, և Երանուհի Ասլամազյանը արծաթեղեն, հագնվում էին մոդայի վերջին ճիճով, այն ժամանակվա բոլոր հայուրների համար նրանք եղել են սիմվոլներ, հակուկապի, ասենք, ու տեսեք, նույնիսկ սովետական ժամանակահատվածում Մարիամ Ասլամազյանը սովետական կերպարվեստը ներկայացրել է Ֆրանսիայում, ուրեմն ինչքան տեղ են տվել իրեն։ Նույնիսկ իր ուլունքները, որ կրում է ինքը, ականջողերը իր ձեռքի պատրաստած խեցե աշխատանքներն են, դեկորատիվ ազդեցություն կա և իր նկարչության, և այդ խեցեգործության մեջ։ Նրան ճամփորդություններից բացի արժեքավոր կտավներից պահպանվել են նաև գեղեցիկ հուշեր։ Երկու քույրը հանգստանում են մեր սպալտիկայում, Բաղրամյանը իմանալով, որ նրանք հայուիններ են, ներկայացնում է առողջարանի անձնակազմին, հետո հաջորդ տարին երկու քույրը էլի են գնում առողջարան,
ասում է, տեսնենք 4 կոմից մեզ դիմավորում են, ինչ ընդունելություն, ինչպեսի դիմավորել, ծաղկե փնջերով, չգիտեմ ինչով, պարզվում է, որ Բաղրամյանը, որ ասել է իմ քույրերն են, ուրեմն իրենց հենց այդպես էլ շատ արժանավույն ձևով դիմավորել են։ Մարիամի և Երանուհու նկարչական դպրոցը և հայկականը և ռուսական և Արտասահմանյան, բայց նրանց ինքնությունը միշտ հայ է մնացել։ Ուշագրավ են Մարիամ Ասլամազյանի խեցեգործական աշխատանքները։ Սա ծաղկաման է կնոջ կերպարով, այս մեկը խորհրդանշում է բազմազավակությունը։ Այս սրահում ներկայացվում են նաև նրա չինական, մադագասկարի և ճապոնական դիմակները։ Նրա պատկերած կերպարները բավական տպավորիչ են։ Օրինակ, երբ թանգարան է այցելել Հայաստան ու Չինաստանի արտակարգ և լիազոր դեսպանը, տեսնելով Մարիամ Ասլամազյանի չինական դիմակներն, ասել է, որ դրանցում պատկերված են չինական դիմակներին բնորոշ բոլոր առանձնահատկությունները։ Ճամփորդությունների արդյունքում Մարիամը բազմաթիվ դիմանկարներ է ստեղծել։ Պատկերասրահում հանդիպում են հնդկուհու, աֆրիկուհու, պարսկուհու, հայուհու և այլ ազգի ներկայացուցիչների դիմանկարներ, որոնք ներկայացնում են գունային գեղեցիկ համադրություն և ներառում են տվյալ երկրին բնորոշ արժեքներ։ Պատկերասրահի այս սենյակը համարվում է հրաշք սրականձի, այստեղ են համախմբված աշխարհի բոլոր գույները, բույրերն ու համերը, պարզապես վայելենք այն։ Այստեղ ներկայացված են հայկական, ռուսական և աֆրիկյան արձաններով ու մրգերով նատյուրմորտներ, առատությունը, նռները, ծիրաններ և սալորներ, նաև շատ այլ կտավներ կան, որոնց համադրությունը պատկերասրահի աշխատակիցներն անվանել են նատյուրմորտների երգչախումբ։ Հաջորդ սրահում հնդկական մոտիվն է ներկայացվում, որի ժամանակ Մարիամ Ասլամազյանն օգտագործել է ոսկեգույն թուղթը, որպեսզի ևս մեկ անգամ հնդկական ոսկե ավազը չնկարի։ Իդեպ նշենք, որ Մարիամ Ասլամազյանը Հնդկաստանում բացված ցուցահանդեսի համար արժանացել է Ներուի մրցանակի, իսկ Եգիպտոսի ցուցահանդեսից հետո Նասերայի մրցանակի, արժանացել է նաև Հայաստանի և ԽՍՀՄ ժողովրդական նկարիչ կոչումներին։ Իտալիայում եղած ժամանակահատվածում նկարչուհին ստեղծում է իտալական միջավայրը ներկայացնող շատ նկարներ։ Մարիամ Ասլամազյանի մոտ ի՞նչն է, որ նրա գունային կամաց շատ մաժոր է գնում, իսկ քրոջ մոտ ավելի մինոր։ Երանգները նրա մոտ ավելի նուրբ են, ավելի Երանույն ավելի կանացի եղել, իսկ Մարիամը շատ առնական ու որպես կայացած նկարչուհի միշտ խոստովանվել է։ Նույնիսկ այսպիսի հիշողություններ ունի ինքը առաջի ամուսնուց բաժանվելուց հետո, պատերազմից հետո, այդ ինտերվալը, որ ինքը կարող էր ընտանիք կազմել ամուսնանալ, չի անում, 62 թվականին ամուսնանում մեր գյումրեցու Լեննագանցի Գուրգենի հետ, նո Մոսկվայում է ամուսնանում, ու այդ ինտերվալում, որ պետք է երեխաներ ունենար, այդ ինտերվալում չի ամուսնանում, բաց է թողնում, ասում է, որ կայանայի նկարչուհի, որ տղամարդիկ չասեն, կին է, կողքս կանգնած խզբզանքներ է անում։ Մարիամ Ասլամազյանը բնակվելով հանդերձ Մոսկվայում, շատ հաճախ վերադարձել է Հայաստան ու հայկական բնաշխարում շատ էտյուտներ է արել։ Ինքը երբեք ու երբեք Պարտեզի ու Ջերմոցի ծաղիկներ չի նկարել, միշտ նկարել է դաշտային ծաղիկներ։ Ու ասում է, նույնիսկ Մոսկվայում, երբ ես նայել եմ իմ նկարած ծաղիկները, ինձ թվացել է, թե հայկական սիմֆոնիա եմ լսում, որովհետև հայկական Հայաստանի դաշտային ծաղիկները նրան մեծ իմպուլս են տվել, որ ինքը ապրել է Հայաստանից դուրս։ Հենց այս կտավը դաշտային ծաղիկները ու հենց կակաչները նաև ինչ-որ տեղ սայրանական ազդեցություն կա, ու ինքը այս դաշտային ծաղիկների մեծ ծաղկեփունջը նվիրել է բոլոր պատերազմում զոհված հերոսներին։ Պատկերասրահը գյումրեցի, հայաստանցի ու արտերկրացի հյուրերին ներկայանում է ոչ միայն նկարչուհիների գործերով, այլև այստեղ պարբերաբար անցկացվում են տարբեր երկրներին առնչվող ցուցադրություններ, նաև կազմակերպվում են անհատ նկարիչների ցուցահանդեսներ։